Դերաս անուհի Հասմիկ Խոջյանը բավականին ակտիվ է իր Instagram-ում։ Նա գրեթե ամեն օր ներկայացնում է իր աշխատանքը, առօրյան, դստեր հետ անցկացրած ժամանակը եւ այլն։ Դերասանուհու 3-րդ հարաբերակումը տարբերվում էր մյուսներից, քանի որ նրա կյանքում վատ դեպք է պատահել։ Հասմիկի մասնակցությամբ բացառիկ տեսանյութը կներկայացնենք քիչ անց, իսկ մինչ այդ նշենք, որ դերասանուհին շատ ուզված ու տխուր տեսանյութ է հրապարակել, որտեղ հազիվ է զսպում իր արցունքները։ Հունաստանի դեսպանատունը մերժել է նրա եւ ամուսնու մուտքը Հունաստան, ինչը դերասանուհին անարդարություն է համարում։ Ուզում եմ լաց լինել, ասել է դերասանուհին, նշելով, որ ընդամենը մի քանի ամիս առաջ են ճամփորդել այդ երկրում եւ որևէ խնդիր չի տեսնում մերժման։ Դերասանուհին նշել է, որ արդեն իսկ գնվել էին ավիատոմսերը, ամրագրված էր հյուրանոցը, սակայն նման բան իրենք չէին սպասում։ Նշենք, որ վերջերս դերասանուհին պատմել է իր մայրիկի հետ պատահածի մասին։ Նրա խոսքով մայրիկն առողջական խնդիր ուներ, չարորակ ու ռուցք։ Դերասանուհին արցունքներն աչքերին հիշեց այն օրերը, երբ մայրիկին խաբել էր, չասելով իրականում ինչ խնդիր ունի նա, որպեսզի նա չհուսահատվեր։ Հարսանիքից առաջ էր, մայրս հիվանդ էր, քիմիաթերապիա էր ստանում։ Ասում էինք, որ դա պրոֆիլակտիկ է, ու բոլոր բարորակ եւ չարորակ ուռուցք ունեցողներն էլ ստանում են, բոլորի բուժումն էլ դա է։ Գուցե հուսահատվեր, երբ ճիշտ իմանար, իսկ մարդու հուսահատությունն ինքն իրեն չապրեցնելու պատճառ կարող է դառնալ։ Քիմիաթերապիաներ, որոնց հաջորդեց վիրահատություն, եւ միայն վիրահատությունից հետո, երբ բժիշկն ասաց, որ ամեն բան լավ է, ես սկսեցի պատրաստվել հարսանիքից։ Փառք Աստծո, դերասանուհին այսօր վայելում է մայրիկի ներկայություն իր կողքին, իսկ այժմ դերասանուհու հուզված տեսանյութը։ Ես ապրում եմ անարդարություն այս կյանքում, ու հիմա մեզ հետ վարվել են անարդար և անհիմն ու առանց պատճառի մերժել են մեզ, նույնիսկ պատճառ չնշելով։ Անձամբ ես Հունաստանի կողմից 4 անգամ ստացել եմ Շենգեն վիզա ու եղել եմ այնտեղ։ Ես ամուսինս միասին ճանապարհորդել ենք, դուք գիտեք, վերջին անգամ եղել ենք մայիս ամսին այդ թվում, և Նարեն էլ մեզ հետ եղել, գնացել ենք Ավստրիա ու Չեխիա, ու հիմա սենց ուղղակի պատճառ չնշելով մեզ մերժել են։ Մեր թռիչքը պետք է լիներ ամսի 25-ին, մենք գնալու էինք Գրետե, ու ամբողջ տոմսերը և հյուրանոցը ամբողջը գնված էր, պատրաստ էր, իդեալական փաստաթղթեր էլ ունենք, չգիտեմ, չգիտեմ գլոցը մեզ, բողոքարկել ենք, բայց կարծում եմ, որ ալա կուտադա։